Բարև ձեզ, սիրելի այցիկներ։ Սա տերեստաբանական կանխատեսում 2024 կանաչ փայտե վիշապի տարվա համար։ Եվ տարին բարենպաստ է ձեզ համար, սիրելի այցիկներ, հատկապես ֆինանսական և գործնական իմաստով, քանի որ այցը այս տարվա փողաբեր աստղերից մեկն է։ Եվ սկզբից հենց ասեմ, սիրելի բարեկամներ, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ իմ YouTube-յան ալիքին, քանի որ այստեղ եւ միայն այստեղ դուք կգտնեք ամենաճշգրիտ կանխատեսումները, ինչպես համաշխարհային զարգացումների, այնպես էլ Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Ալիքում առկա են նաև կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, ինչպես արևմտյան աստղաբանության տեսանկյունից տարեկան կանխատեսումները կան, այնպես էլ ամսվա կանխատեսումները և շաբաթական վիդեոները նույնպես կան, երբ որ ես ներկայացնում եմ շաբաթական կանխատեսումները, և այժմ ես կներկայացնեմ կանխատեսումներ չինական կամ արևելյան կենդանակերպերի համար, սիրելի բարեկամներ, և ահա այցը այս տարի 6 հաջողակներից մեկն է, որպեսի այս վիդյոների դիտումը ձեզ մաքսիմալ օգուտ բերի, սիրելի բարեկամներ, ես խորհուրդ եմ տալիս դիտարկել ձեր բացի քարտեզը ամբողջությամբ, այսինքն այս վիդյոները վերաբերվում են ոչ միայն տարով այցերին, այլ նաև ամսով այցերին, օրինակ եթե դուք ծնվել եք հուլիսի 6-ից մինչև օգոստոսի 7-ը ընկած ժամանակահատվածում, կամ եթե դուք ծնվել եք այցի օրը, նույնպես ձեզ կվերաբերվի այս կանխատեսումը, կամ եթե դուք ծնվել եք այցի ժամին, իսկ այցի ժամը դա Երևանի ժամանակով ժամը 2-ից 3-ը մինչև 4-ը ընկած ժամանակահատվածում, այդ 2 ժամվա ընթացքում, եթե դուք ծնվել եք այդ ժամանակ, ապա դուք ծնվել եք այցի ժամին, և ձեզ նույնպես կվերաբերվի այս կանխատեսումը, իհարկե մի փոքր տարբեր դիտանկյուններով պետք է այս ամենը վերլուծել, կապված նրանից, թե այցը որտեղ է ձեզ մոտ, սիրելի բարեկամներ, տարվա, ամսվա, օրվա, թե ժամի մեջ։ Եթե դուք չգիտեք ձեր բացի քարտեզը, դուք կարող եք համացանցում կազմել, կան բազմաթիվ կայքեր, որտեղ աշխատում են այդ հաշվիչները առկայն, ունակ Մինլիռու կայքում դուք կարող եք ստեղծել ձեր բացի քարտեզը, դեղա ամեն բան ռուսերեն է, ոչ մի արտառոց բան չկա, և շատ հեշտ է աշխատել Մինլիռու կայքի հետ, կամ եթե դուք ընդհանրապես չեք պատկերացնում բացի քարտեզը ինչը, գրեք ձեր տվյալներով ամիսը, թիվը և ժամը այս վիդեոյի տակ մեկնաբանություններում, և ես ձեզ համար կհաշվարկեմ այդ ձեր բացի քարտեզ ամբողջությամբ, քանի որ չինական բացի աստղաբանությունը նույնպես, ինչպես և արևմտյանը, աշխատում է մեր ծննդյան ոչ միայն տարվա հետ, այլ նաև ամսվա, ամսաթվի և ժամի և վայրի հետ միաժամանակ։ Իհարկե, եթե դուք ցանկանում եք ամբողջական բացի քարտեզի վերլուծություն, անպայման պետք է գաք խորհրդատվության, դեռ ժամը երբեմն ճշգրիտ չի լինում և դրանից կանխատեսումը սխալ է ստացվում։ Այդ իսկ պատճառով ցանկալի է դուք, եթե ժամը չգիտեք կամ կասկածում եք ինչ-որ միջակայքում, ես ես միան խորհրդատվության ընթացքում կարող եմ ստուգել ձեր ժամը, այստեղ պետք չէ գրել 1-ից 5-ը, չգիտեմ, սա անիմաստ է, որովհետև ծննդյան ժամը հաշվարկվում է անհատապես ձեր կյանքի իրադարձությունների հիման վրա, ամպես որ դա ի նկատի ունեցեք, և իհարկե այցը այս տարի շատ լավ, այսպես հիանալի աստղերից մեկը հայտնվում է այցի մեջ, ասենք 4 ամենաբարենպաստ աստղերից մեկը հայտնվում է այցի մեջ, որը մենք նաև ֆենշուի խորհրդատվության մեջ ենք օգտագործում, այսինքն ձեր ֆենշուի ակտիվացիաները տան մեջ
Ուրեմն անելու համար օգտագործվում է լուսինը։ Եթե դիտել եք նախորդ վիդեոներ, ես խորհուրդ եմ տալիս դիտել բոլոր վիդեոները, որոնք նվիրված են արևելյան կամ չինական կենդանակերպերի կանխատեսումներին, որտեղ ես նաև ֆենշուի մասին եմ պատմում, ոչ միայն զուտ աստղաբանությունն եմ վերլուծում, այլ նաև ֆենշուի դիրքավորումների մասին եմ պատմում, և ահա, եթե դիտել եք օձի մասին վիդեոն, օձի կանխատեսումների վերաբերյալ, այնտեղ ես արեգակի մասին եմ պատմում։ Ընդհանրապես տարվա մեջ կան 4 բարի մարդիկ, այդ 4 բարի մարդկանց հատվածները տան մեջ մենք հատուկ ակտիվացնում ենք ձեր հաջողության, ֆինանսական բարեկեցության և այլնի համար։ Այսինքն, եթե արեգակը դա տան մարդու հաջողությունն է, ապա լուսինը դա տան կնոջ հաջողությունն է, և լուսինը այս տարի, սիրելիներս, հայտնվում է հենց այծի հատվածում, այծի մեջ և այծի հատվածում, դա տան հարավ արևմուտք մեկն է, և ահա գալով ձեր տուն խորհրդատվության, այցելելով խորհրդատվության, ես գտնում եմ հատուկ ֆենշուի կողմնացույցի օգնությամբ այդ հատվածը, այդ մեկ վարկյան ես հիմա դա կներկայացնեմ ձեզ, որպեսզի դուք ավելի լավ պատկերացնեք։ Ահա, տեսնում եք այս գծագիրը, սիրելի բարեկամներ, ահա, այս ամբողջական սա ֆենշուի գծագիրն է այս տարվա, և ահա, այստեղ հենց հայտնվում է լուսինը և այծի հատվածն է, տեսեք, այծի հատվածն է հարավ-արև մուտք մեկ, և այստեղ հենց ապրում է այս տարի լուսինը, լուսինը աստղը, որը խիստ բարենպաստ է հատկապես կանանց հաջողության համար, իսկ մենք գիտենք, որ 2024 թվականի փետրվարի 4-ից սկսած 9-րդ պարբերաշրջանը, 9-րդ մանշակագույն աստղի պարբերաշրջանը ամենամեծ հաջողությունը կբերի կանանց, և իհարկե այդ տեսանկյունից պետք է անպայման ակտիվացնել այդ հատվածը, եթե դուք ուզում եք ունենալ գործ նա կանանց, ցանկացած բնույթի հաջողություն կամ հանդիպել ձեզ օգտակար մարդ, որովհետև նաև օգտակար մարդկանց աստղերը նույնպես գտնվում են այծի մեջ, անպայման պետք է այդ հատվածը ակտիվացնել, սիրելի բարեկամներ, իսկ դա կարելի է անել, հատկապես արդյունավետ է դա անել մինչև մայիս ամիսը, մաքսիմում մինչև մայիս ամիսը, ցավելի ցանկալի է դանել փետրվար և մարտ ամիսներին, երբ էներգիաները դեռ թարմ են և դեռ այսպես ասած քարացած չեն, տարվա ընթացքում թե թրջող աստղերի էներգիաները, թե բարի մարդկանց էներգիաները ավելի և ավելի քարանում են, և մենք դժվարությամբ կարողանանք դրանք ծառայեցնել մեզ և օգտագործել և ծառայեցնել մեզ, այնպես որ անպայման դիմեք նաև ֆենշուի խորհրդատվության համար, նամանավանդ, որ մինչև ապրիլ 50%-անով զեղչ է գործում ֆենշուի խորհրդատվության համար, սա բացառիկ պայմաններ են, որովհետև այդքան էժան ես պարզապես չեմ անում ֆենշուի խորհրդատվություն, ես այցելում եմ ձեր տուն, գտնում եմ այդ բոլոր բարենպաստ բարի մարդկանց հատվածները, ասում եմ երբ է պետք ակտիվացնել դրանք, ասում եմ ինչ փոփոխություններ է պետք տանը անել, որ հատվածները հատկապես պետք է ակտիվացնել և որ հատվածները պետք է այսպես շրջանցել, օրինակ արև մուտքում գտնվում է 5-րդ անբարենպաստ աստղը, դժբախտությունների աստղը, այնպես որ մենք արև մուտքը չենք ակտիվացնում, բայց հարավ արև մուտքում գտնվում է 9-րդ աստղը և նաև լուսինը, որը հատկապես հենց այծերը պետք է ակտիվացնեն դա, իսկ որպեսի գտնել դա անհրաժեշտ է հատուկ ֆենշուի կողմնացույց, որը կոչվում է լոպան, դա արդեն ես գալիս եմ և այնտեղ դա արդեն իմ այցելության ընթացքում ես այդ բոլոր ակտիվացիաները ձեզ վայրերը կբացատրեմ ակտիվացիան, և թե ինչ է պետք անել ավելի մանրամասն կներկայացնեմ։ Հաջորդը այցի մեջ գտնվում է այսպես կոչված երկնային Յին կամ երկնային բարի մարդը։ Սա այն աստղն է, որը հենց պայմանավորում է այս տարվա 2024 թվականի վիշապի տարվա այծի համար մեսիջը, այսինքն այս տարի դուք կհանդիպեք սիրելի այծեր այն անձնավորությանը, այն մարդուն, ում վաղուց փնտրում էիք,
ամբողջ կյանքի ընթացքում չի կարողանում հանդիպեք և կհանդիպեք։ Դա կարող է լինել ինչ-որ հատուկ մասնագիտություն ունեցող բժիշկ, որը ձեզ կօգնի հաղթահարել տարիներ շարունակ ձեզ տանջող հիվանդությունը։ Դա կարող է լինել ուսուցիչ, դա կարող է լինել, չգիտեմ, ինչ-որ մասնագետ կարևոր, որը կօգնի ձեզ ձեր գործնական հաջողությունները, կամ պարզապես իշխանություն ունեցող մարդ, որը ձեզ կհովանավորի և ձեր առջև դռները բոլորը կբացի և դու կհասնեք ձեր նպատակների իրագործմանը։ Այսինքն ոչ կյանքի ընթացքում դուք փնտրել եք այդ մարդուն և չեք գտել, և ահա այս տարի ռեալ հնարավորություն կստանաք իսկապես գտնել այդ մարդուն։ Իհարկե դուք հնարավորություն եք պարզապես ստանալու իրեն գտնելու, այնպես չէ, որ այդ մարդը պարտավորված է լինելու ձեզ օգնել, դա արդեն ըստ իր ցանկության։ Այ, եթե դուք անեք ակտիվացիաները, իհարկե ավելի մեծ է հավանականությունը, որ նա իր բարի օժար կամքով ձեզ կօգնի։ Եվ այդ մարդուն դուք ինքներդ պետք է գտնեք, այլ ոչ թե դուք ենթադրենք զանգահարեք ձեր մայրիկին կամ ընկերուհուն կամ քույրիկին և հարցնեք, իսկ որտեղ կա այդ բժիշկը կամ որտեղ կա այդ մասնագետը։ Նրանք կներկայացնեն ձեզ այն մասնագետներին, որ իրենք գիտեն և իրենց համար են բարենպաստ, իսկ դուք, եթե փնտրեք, դուք կհանդիպեք հենց այն մասնագետին, որը ձեզ է անհրաժեշտ սիրելի այդ ձեր։ Եվ ուրեմն, և հաջորդը, իհարկե, բարենպաստ աստղը, որի մասին արդեն խոսեցինք, դա Լուսինն է, սիրելի այցիկներ։ Լուսինը շատ բարենպաստ է ձեռնարկատիրության համար, այսինքն դուք այս տարի կունենաք շատ հետաքրքիր գաղափարներ, նոր բիզնես սկսելու համար կամ նոր ինչ-որ ապրանքներ ստեղծելու համար, ապրանքների գիծ ստեղծելու համար, թե դուք արդեն իսկ ունեք բիզնես, հնարավոր է դուք սկսեք նոր ապրանքներ արտադրել կամ նոր ծառայություններ մատուցել կամ ինչ-որ նոր շուկաներ գտնեք ձեր ապրանքների սպառման համար։ Եվ ահա այս հարցում իհարկե մեծապես ձեզ կօգնի Լուսինը, որը կխթանի այդ ձեր նախաձեռնողականությունը և ձեռնարկատիրական այդ ջիղը։ Շատ լավ գաղափարներ ձեզ մոտ կհայտնվեն, կգան, բայց իհարկե անպայման պետք է խորթակցել այդ բարի մարդկանց հետ, որը երկնային հին է ձեզ առաջարկելու, այսպես դուք հանդիպելու եք անպայման այդ մարդկանց, և նոր սկսել իհարկե բիզնեսը, որ դրանով դուք իհարկե անպայման պետք է խորթակցեք, այսինքն ամեն գաղափար, որ առաջանում է ձեր գլխում, իհարկե չարժե իրականացնել, որովհետև դիցուք այդ գաղափարը այնքան էլ բարենպաստ չի լինի, և դուք շատ ժամանակ և գումարներ կկորցնեք, այնպես որ անպայման խորթակցեք այդ բարի մարդկանց հետ կամ գտեք հովանավոր մարդիկ, բիզնես սկսելուց առաջ անպայման գտեք այդ հովանավոր մարդկանց։ Եվ հաջորդ աստղը, սիրելիներս, դա երկնային պաշտոնյան է, որը ապրում է այս տարի այցի մեջ, դա երկնային պաշտոնյան է։ Եվ ընդհանրապես նույնպես տալիս է պաշտոնական մարմինների պաշտոնական անձանց հովանավորչություն այս տարի, որը բնականաբար բիզնեսի համար ճիշտ բանը, այնպես որ այս տարի, սիրելի այցեր, եթե դուք վաղուց երազել եք սկսել ինչ-որ գործ, ինչ-որ նոր բիզնես նախաձեռնել, ապա շատ բարենպաստ ժամանակահատված է դա իրականացնելու համար։ Ընդհանրապես այս տարի այցի մեջ առկա է աստվածային նախախնամության գործոնը, այսինքն եթե դուք իսրտե խնդրեք, հատկապես կանանց համար բարենպաստ է հենց Լուսնին մեջքով կանգնել, այսինքն հարավ արևմուտքի մեկին մեջքով կանգնել և խնդրել
ինչպես իրականացնել իմ երազանքները, ինչպես լուծել այս կամ այն կենսական խնդիրը, որի ելքը դուք չեք գտնում։ Ահա լուսինը ձեզ կհուշի։ Եվ առհասարակ առկա է այդ մեջ այդ աստվածային նախախնամությունը, եւ եթե դուք խնդրեք, եթե դուք ճիշտ կարողանաք վիզուալիզացնել ձեր նպատակները եւ երազանքները, դուք անպայման կստանաք արդյունք, այսինքն շատ արագ կարող եք այդ ամենը ձգել դեպի ձեզ։ Եվ ընդհանրապես այս տարի շատ այծերի մոտ շատ կսրվի ինտուիցիան, առհասարակ այծ նշանը շատ ինտուիտիվ է, ընդհանրապես ինտուիտիվ է, բոլոր գերեզմանոցները, նա, ну, սիմվոլիկ իհարկե այդ անվանումը գերեզմանոց է կամ պահեստարան է, գանձարան է կոչվում, բոլոր այդ կենդանիները, նրանք շատ օժտված են յուրահատուկ ինտուիցիայով, նաև վիշապը, նաև այծը, նաև ցուլը, նաև շունը, բոլորը դրանք ունեն այդ ինտուիցիան, բայց այս տարի ձեր ինտուիցիան, ձեր կանխատեսական ընդունակությունները հատկապես կընդգծվեն։ Այս այնպես, որ պետք է անպայման լսեք ձեր ներքին ձայնը, եթե չեք հասկանում ինչ է պետք անել, նախ պետք է հարցնեք լուսնից, իսկ ինչ ինձ պետք, և հետո սկսեք հասկանալ աստիճանաբար լսել ձեր ներքին ձայնին, և արդեն ձեզ կբացվի այդ ամենը։ Հաջորդը, այսի մեջ կա նաև մեկ այլ շատ բարենպաստ, շատ հոգևոր աստղ, որը կոչվում է երկնային լույս, և իհարկե երկնային լույսը պարզաբանում է, ձեզ համար բացահայտում է այն խնդիրները, որը դու ինչպես դու կարող ես լուծել ձեր կյանքում առկա խնդիրները։ Դա աստվածային լույս է, որը այսպես ամեն բան հստակեցնում է, ամեն բան պարզեցնում է, ամեն բան հոգևոր լույսի տակ դու կտեսնես պատճառները այդ իրավիճակի, որտեղ դուք հայտնվել եք, և շտկման այդ իրավիճակների, շտկման եղանակները կտեսնեք, սիրելի այծեր, այնպես որ այս տարի շատ կարևոր տարի է ձեզ համար, ես կասեմ շատ այսպես նաև հոգևոր տարի, հոգևոր շատ կարևոր է, քան որ այդ հոգևոր լույսը առկա է, շատ կարևոր է զբաղվել հոգևոր գիտելիքներով, նաև ձեր հոգևոր ինքնազարգացմամբ, այսինքն մեդիտացիաներով, չգիտեմ, ինքնակատարելագործման տարբեր տեխնիկաներով, և այդ դեպքում իհարկե այս տարի կլինի առավել բարենպաստ ձեզ համար, առավել հաջողակ ձեզ համար, որովհետև այդ աստվածային երկնային լույսը ձեզ կուղորդի, և դուք ճիշտ քայլեր կկատարեք և կհասնեք ավելի արագ ձեր նպատակների իրագործմանը։ Բայց այնուամենայնիվ այծի մեջ առկա են նաև բացասական աստղեր, 4 անբարենպաստ աստղեր կան նաև այծի մեջ, և ընդհանրապես այդ անբարենպաստ աստղերը, նախ նշենք այդ աստղերը, հետո կբացատրեմ, երկնային շան է նախ, հետո կեռիկի ոգին կամ հոգին, խեղթող պարանը և մեծ ժողովը, դրանք անբարենպաստ աստղերն են, որոնք այս տարի կբնակվեն, իսկ 2024 թվականի փետրվարի 4-ից մինչև 2025 թվականի փետրվարի 4-ը, որտեղ սա է համարվում այս չինական աստղաբանության տարին, դրանք բնակվելու են այծի մեջ, և առհասարակ այս աստղերը ընդհանուր, եթե այսպես վերլուծեն, սրանք նշանակում են այնպիսի իրավիճակներ, որոնց դուք պատրաստ չեք, այսինքն հնարավոր է տարվա ընթացքում ձեր առջև իհայտ գան այնպիսի իրավիճակներ, որոնց անսպասելի զարգացումներ, որոնց դուք պատրաստ չեք, և նաև հնարավոր են գործնական զգալի ուշացումներ ին ձեզանից անկախ պատճառներով, այսինքն ձեր ծրագրերի վրա կարող են ազդել համաշխարհային գլոբալ զարգացումներ, օրինակ պատերազմներ, կոնֆլիկտներ, որ անսպասելի կարող են ռազմական գործողություններ սկսվել ինչ-որ երկրում, դուք պետք է այնտեղ գործուղվեք, բայց այնտեղ սկսվում են այդ անսպասելի, սկսվում են այդ ռազմական գործողությունները, և բնականաբար դուք այդտեղ չեք կարող մեկնել։
Հնարավոր են ինչ-որ նաև համաշխարհային ճգնաժամը, սպասելիս սկսում է համաշխարհային ճգնաժամը, դուք պետք է ինչ-որ ֆինանսական գործարք կատարեք, բայց այն իրավիճակն է ստեղծում, որ այլևս չեք կարողանում դա անել։ Նու բնականաբար հնարավոր են աղետ, բնական աղետներ, նույնպես կարող են ձեր վրա ազդել, այսինքն պետք է զգուշանալ այդ ամենից։ Նաև այդպիսի զարգացումներ հնարավոր են ձեր ընտանիքի հետ կապված, մտերիմների հետ կապված և ընկերների հետ կապված։ Այսինքն հնարավոր է այնպես իրավիճակ ստեղծվի, որ դուք ստիպված լինեք խնամել ինչ-որ բարեկամի կամ բարեկամուհու կամ ընկերուհու, այսինքն միայնակ, ենթադրենք, տարեց կին է, տարեց տղամարդ է, դուք ստիպված պետք է իրեն խնամեք, ստիպված կլինեք իրեն խնամել։ Այսպիսի իրավիճակներ նույնպես հնարավոր են այս տարվա ընթացքում։ Ընդհանուր առմամբ այս աստղերը առաջացնելու են ձեր կյանքում, սիրելի այծեր, շատ անհանգստություն, էմոցիոնալ լարվածություն և ստրեսներ։ Եվ դրանք հիմնականում դրանց պատճառը կլինի ձեզ շրջապատող մարդի կլինեն, այլ ոչ թե ձեր սխալ գործողությունները, այլ ձեր շրջապատը կլինի այդ բոլոր ստրեսների և լարվածությունների աղբյուրը։ Եթե այժմ ներկայացնեմ, հա, մեծ ժողովն էլ ասենք, և ներկայացնեմ արդեն այծը տարվա, ամսվա, օրվա և ժամի մեջ։ Մեծ ժողովը նշանակում է, որ այս տարի ձեր ունեցվածքը, ձեր կարողությունը, ձեր հարստությունը կարող է վտանգի տակ լինել։ Ձեր բանկային հաշիվների նկատմամբ պետք է շատ զգուշ լինեք այս տարի, որովհետև հնարավոր է փող գողանալ, կամ ձեր ընդհանրապես ձեր բիզնեսի, ձեր ունեցվածքի հետ կապված պետք է շատ զգուշ լինեք, քանի որ այդ մեծ ժողով աստղը վտանգ է ստեղծում, որ դու կզրկվեք ձեր հարստությունից։ Եթե այծը, սիրելի բարեկամներ, գտնվում է ձեր մոտ տարվա մեջ, այսինքն եթե դուք ծնվել եք, ուրեմն, 1943 թվականին, 1955 թվականին, 1967 թվականին, 1979 թվականին, կամ այծի տարին, այծի տարին, մեկ վարկյան, ես էլ հիշեմ, ու մի խոսքով, դու գիտեք այծի տարիներին, ես էլ չանդրադառնամ, 2015 թիվն է, 2003 թիվն է, 2015 թիվն է, ահա, եթե դուք ծնվել եք այդ տարիներին, ապա, նու, պետք է նայեք, տեսնեք, թե այծը տարվա մեջ ինչ է ձեզ համար նշանակում։ Այծը տարվա մեջ նշանակում է, որ դուք անպայման կհանդիպեք բարի մարդու, որը ձեզ այսպես կուղեկցի, կառաջնորդի, դուք կհասկանաք, թե այդ մարդու օգնությամբ դուք ինչ հաջողություններ կարող եք ունենալ։ Անպայման այդ մարդը միջավայրից կգա, կամ ընկերական միջավայրից կգա, կամ ընդհանրապես ինչ-որ ծանոթների միջոցով կհայտնվի այդ մարդը, և ձեզ կօգնի ձեզ իրագործել ձեր նպատակները, գլոբալ նպատակները և երազանքները։ Եթե այծը ամսվա մեջ է ձեր մոտ, ուրեմն դա շատ բարենպաստ է գործնական հաջողությունների համար, կարող եք նոր բիզնես ստեղծել կամ գտնել նոր շուկաներ ձեր ապրանքները իրացնելու համար, կամ սկսեք նոր արտադրություն կամ նոր ծառայություններ սկսեք մատուցել, այսինքն շատ բարենպաստ է այս տարի կործնական ինչ-որ նորարարությունների համար, նորամուծությունների համար։ Եվ նաև, եթե այծ ամսվա մեջ է, դուք կարող եք նաև բարձացնել ձեր ծառայությունների արժեքը, որը շատ հաճելի է իհարկե։ Եվ եթե այծ օրվա մեջ է, դա ապա շատ հատկապես այդ բարի մարդկանց մեջ, հատկապես կարևոր տեղ է հատկացվելու կանանց ընդհանրապես, որ դուք կհանդիպեք այդ բարի մարդիկ կամ իշխանության օժտված մարդիկ, հատկապես կանայք կլինեն և կանայք ձեզ շատ կօգնեն։ Եթե այծը նամանավանդ, եթե այծը օրվա մեջ, հենց այդ կանայք ձեզ կհովանավորեն և կօգնեն։ Եթե տղամարդու մոտ է այծը օրվա մեջ, ապա այս տարի նա բոլոր հնարավորությունները ունի
հանդիպելու իր երկրորդ կեսին, կամ ինչ որ եթե արդեն ամուսնացած է, ուրեմն պետք է շատ ուրախալ լսի իր կնոջը, որովհետև այդ կինը իրեն համար ավտոմատիկապես դառնում է բարի մարդ եւ կարող է օգնել իրեն, ուղղորդել իրեն ճիշտ խորհուրդներ տալ, որպեսզի նա հասնի ամեն տեսակ հաջողություններին։ Եվ այդ ժամի մեջ հատկապես բարենպաստ են ներդրումների համար, սակայն կրկին նշեմ, որ ցանկացած ներդրում կատարելուց առաջ, սիրելի այծեր, եթե այծը ձեզ մոտ նամանված ժամի մեջ է, պետք է անպայման խորհուրդ հարցնեք այդ բարի մարդկանցից, որոնք կամ կանայք են, որովհետև լուսինը կանացի, աստղը կամ կանացի ինչ-որ հատկություններ ունեն, փափուկ, բնավորություն, մեղմ, այդպիսի մարդկանց, մարդիկ ավելի ձեզ համար բարենպաստ են, իբրև խորհրդատուներ, իբրև ուղղորդիչներ եւ իբրև հովանավորներ, սիրելի այծեր։ Ահա այսքան այս կենդանակերպի համար կանխատեսումների մասին 2024 կանաչ վիշապի տարվա համար անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի իմ YouTube-յան ալիքին, իսկ այս վիդեոներով սոցցանցերում եւ գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրականանում իմ կանխատեսումները անձամբ ձեզ համար։ Կհանդիպենք։